2023 թվականը նշանավորվեց հայ կինոյի 100-ամյա և Ոսկե Ծիրան հոբելենական 20-րդ միջազգային կինոփառատոնի տոնակատարություններով։ Կինոդիտումներ, հանդիսություններ, շնորհավորանքներ, քննադատություններ։ Կինոյի տոնը ընդնանում է կինոյի աշխարհում գոյություն ունեցող սցենարական կանոններով։ Եթերում մոռացված ֆիլմերի ստվերները հաղորդումն է, ես Լուսինե Մանուկյանն եմ։ Ոսկե Ծիրան հոբելենական 20-րդ միջազգային կինոփառատոնը հուլիսի 9-ից 16-ը Երևանը վերածել էր կինոմոլորակի։ Ոսկե Ծիրանից բացի այս տարի նշվում է նաև հայ կինոյի 100-ամյա հոբելյանը։ Երևանյան հուլիսը երկու կարևոր տոներով, հայկական անկրկնելի Ծիրանով ու հրաշալի ամառային եղանակով հյուրերին տպավորվող ու հիշվող օրեր պարգևեց, իսկ մեզ մեկ շաբաթ ինչ-որ չափով կտրեց մեր ամենօրյա դժվար խնդիրներից։ Ինչ հետք թողեց Ոսկե Ծիրան կինոփառատոնը, ինչ անակնկալներ, հանդիպումներ, քննարկումներ եղան, ինչ ծրագրեր ուրվագծվեցին առաջիկայի համար։ Այս ամենի մասին զրուցեցինք Ոսկե Ծիրան միջազգային կինոփառատոնի տնօրեն և գեղարվեստական ղեկավար Կարեն Ավետիսյանի հետ։ Փառատոնի ընդհանրապես ֆենոմենը նրանում է, որ իր ցանկացած թողարկում անկրկնելի է, որովհետև ֆիլմերը, հյուրերը և այդ ծրագիրը ամբողջությամբ ինքը կամ միայն այդ տարվա շրջանակում, ինչը իհարկե ինչ-որ ֆիլմեր հետ է հայաց կրկնվում են կամ ինչ-որ հյուրեր կարող է մի քանի անգամ բոմ, բայց պես հայեցակարգային առումով դա ունի որոշակի այդպիսի անկրկնելիության իմաստավորում, և այդ առումով ցանկացած տարվան մենք վերաբերում ենք որպես հերթական տարի, որը ունի իր ժամանակի մեջ իր անկրկնելիությունը, բովանդակության, մարտահրավերների, նյարդերի, օրակարգի, որը փառատոնը պարտավորա նպես արտացոլել, որքանով որ հնարավորա դա անել հենց կինոյի լեզվով և կինոյի հետ կապված ձևաչափերով։ Այնպես որ իսկ հոբելյանը ֆորմալ ինչ-որ թիվ է մեծ հաշվով, որը ուղղակի այդ խորհրդանշական ինչ-որ խորհրդանշական ինչ-որ շեշտ է դնում, որ ստիպում է քեզ ինչ-որ բան ընդհանրացնել, ինչ-որ բան ամփոփել, ինչ-որ բաների մասին խոսել, բայց իր գլխավոր պես նպատակը փառատոնի հոբելյանական կամ ոչ հոբելյանական լինելուց այդքան չի փոխվում, ուղղակի հավեր, այսինքն նույն այդ միջդիսցիպլինար տարածություններ մտնել է ցուցահանդեսների եւ այլն, դրանք ոչ թե կապված են հոբելյանական լինելու հետ տարվա, այլ այս տարվա այդպես ընտրված նոր արարություններն են, որոնք կարող էին լինել թե եւ 19-րդ տարում եւ 21-րդ։ Այս տարի Ոսկե Ծիրան 20-րդ հոբելյանական միջազգային կինոփառատոնի բացման հանդիսավոր արարողությունը տեղի ունեցավ Կարեն Դեմիրճյանի անվան մարզահամերգային համալիրում։ Փառատոնների բացման արարողությունները չնչին բացառությամբ սովորաբար տեղի են ունենում Մոսկվա կինոթատրոնում։ Կինոթատրոնի դիմաց փռված Կարմիր Գորգովանցնող կինոգործիչները նույնիսկ զբոսնող երևանցիներին դարձնում էին մեկ շաբաթյա կինոտոնի ակամա մասնակիցը։ Մարզահամերգային համալիրը մարդաշատ կենտրոնում չէ, սակայն այնտեղ այլ նպաստավոր պայմաններ կան։ Ավանդույթը էլիա տարբեր տարիներին խախտվել, այսքան եղել է եւ ֆիլարմոնիկ դահլիճ եւ օպերային դահլիճ եւ մարզահամերգային համալիրը նույնպես եղել է 2019 թվականին, եւ դա այդպես ոչ այդքան ավանդույթ է, ինչքան ցանորքան ցանկություն 2000 հոգանոց կինոդիտում ունենալու, որովհետեւ այդ բացման արարողությունը առիթ է, որպեսի շատ մարդ գա, որովհետև ավելի շատ մարդկանց հետաքրքրում է այդ արարողակարգային մասը, քան բովանդակային, և դա նաև խայծ է այդ արարողակարգի այդպես առիթը օգտագործել, հրամցնելու կինո, որքան հնարավոր է ավելի շատ մարդկանց։ Բացման հանդիսավոր արարողության լուսարձակների ներքո փառատոնի աշխատակազմի մեծ նվիրումով ու ահռելի ջանքերով կատարված աշխատանք է թաքնված։ Նրանց ջանքերի շնորհիվ այս տարի Հայաստանային ժամանել կինոյի համաշխարհային դեմքեր Տակեշի Կիտանոն, Դարդեն Եղբայրները, ռեժիսոր Սերգեյ Դվորցովը, Ժոել Շապրոն,
Փառատոնի բացումն ազդարարվեց ռեժիսոր Ջեսիկա Վուդվորթի Լուկա ֆիլմով, որում Ջերալդին Չապլինի հետ գլխավոր դերերից մեկը մարմնավորել է դերասան Սամվել Թադևոսյանը։ Ոսկե Ծիրանի հոբելյանական տարին համընկավ Հայ կինոյի 100-ամյակի հետ և փառատոնն առանձնահատուկ անդրադարձ ունեցավ այդ հոբելյանին։ Դենախ նոր բազում նոր հայկական ֆիլմեր ցուցադրվեցին, որովհետև 100-ամյակի տրամաբանության մեջ նաև կարևորում ենք այդ ժամանակակից կինոյի ներկայությունը, և այդտեղ նույնպես Ոսկե Ծիրանը մեծ դերակատարում է ունեցել անկախության շրջանից հետո, և անընդհատ պայքարել է նրա համար, որ նոր կինոն և հնդածը ստեղծվող կինոն որպեսի չանտեսվի, այդ աշխատանքը իր 100% արդյունքները չի տվել, որովհետև շատ ուժեղ է մեր մոտ խորհրդային կինոժառանգության հանդեպ առանձնահատուկ ակնածանքը և հայ կինո պատկերացնելով միանգամից պատմության գիրկը ընկնելը, բայց ամեն դեպքում անկախ նրանից, որքանով ենք այդ ֆիլմերը հավանում կամ այսպես որակական հավասարության նշան դնում անցյալի ֆիլմերի հետ, որպես պրոցես մշակութային առումով դա շատ կարևոր է, որ մենք առնվազն հարաբերվենք այդ ֆիլմերի հետ, անգամ քննադատելով կամ ոչ բարձր գնահատական թեկուս տալով, բայց մենք իմանանք յուրաքանչյուր ժամանակում ինչ է ստեղծվում, ինչի մասին է խոսվում, որ թեմաներն են արդիական և ինչպես են արվեստագետները այդ թեմաները արծարծում արվեստի լեզվով, և այդ առումով այս տարի նույնպես կարևոր տարի էր, 10 հայկական կարճամետրաժ ֆիլմեր մասնակցեցին կորիզ մրցույթում, նաև բազմաթիվ հայկական այդպես ներկայություններ կային և հնարավորություններ գայիվ պրո հարթակում, նաև հավելելով ձեր նախորդ հարցին կրթական այդ գործառույթի հետ կապված, կա այդ կրթարտադրական պլատֆորմը արդեն 6-րդ տարին, որը կոչվում է գայիվ պրո, և որը հենց նախատեսված է այդպես արհեստավարժների համար, կինոգործիչների համար, հիմնականում երիտասարդ, այսինքն կա մի կրթական ֆունկցիա այդ զուտ կինո դիտման մշակույթի և հեղինակային կինոյի հետ ծանոթացման տեսակետից, բայց կա նաև ավելի այսպես կոնկրետ կիրառական կրթական մեխանիզմներ, վարպետության դասեր, աշխատարաններ, որոնք որ նույնպես իրականացում են Ոսկե Ծիրանի շրջանակում, բայց այդ կրթական ֆունկցիայի մասին է խոսքը, բարոյա խրատական կրթական ֆունկցիա ամեն դեպքում մենք չունենք, որովհետև դա այդքանը չենք համարում այսպես արվեստի, ազատ արվեստի գործառույթ, որտեղ շատ բարդ է մտնել այդ բարոյախրատական դաշտ, բայց ամեն դեպքում արվեստի հետ ծանոթացման տեսանկյունից միանշանակ։ Նաև 100-ամյակին նվիրված մեծ ցուցահանդես կազմակերպեցինք, որը դեռ ինչև օգոստոսի առաջին օրերը ընթանալու է Գաֆեսչյան արվեստի կենտրոնում, որտեղ հնարավորություն կա ծանոթանալ 100-ամյա ժառանգության այդ քիվ ձևաչափերով, շատ ժամանակակից փորձարարական ցուցադրություն է, փառատոնը բացվեց և փակվեց հայկական ֆիլմերով, համարտադրական Լուկան ամենաթարմ օրինակներից մեկն էր, որտեղ կա և դերասանական հայկական մասնակցությունի դեմը Սամվել Թադևոսյանի, նաև հայկական համարտադրող կողմերից մեկն է Հայաստանը, իսկ փակվեց ռետրոսպեկտիվ հայկական ֆիլմի ցուցադրության Բատոմ Էգոյանի օրացույցի, որը առաջին փորձերից մեկն էր ընդհանրապես անկախ Հայաստանի համատեղ արտադրության, և այդ կամրջի դրսի և ներսի, և այդ կամուրջը հենց ինքն իրենով հանդիսանում էր Ատոմ Էգոյանը, որը նաև մեծ դերակատարում ունեցավ Ոսկե Ծիրանի կայացման հարցում, և այս տարի այդ ֆիլմի 30-ամյակն էր, նաև մեր 20-ամյակ և Հայ կինոյի 100-ամյակի հետ մեկտեղ, և որոշեցինք այդպիսի վերջին կինո ակորդը, որպեսզի այդ օրացույցային լինի, և կարծես ինքն իր անվանումից սկսած խորհրդանշի այս բազմառիթ օրացույցային տարին։ Այս տարի Ոսկե Ծիրան կինոփառատոնին զուգահեռ եղան նաև բազմաթիվ ցուցադրություններ թանգարաններում, Գաֆեսչյան արվեստի կենտրոնում, ազգային պատկերասրահում, կինոյի տանը։ Փակման արարողության ընթացքում Գաֆեսչյան քանդակների պուրակում դիրիժոր Սերգեյ Սմբատյանի ղեկավարությամբ ընթանում էր Սիմֆոնիկ Երևան խորագրով բացօթյա գալա համերգ։
Da պետք է ունենա ավանդույթի ուժ ստանա եւ տեսլականում Ոսկե Ծիրանի զարգացման կա այդ միջգիտակարգային իր լինելը, որ կինոն ընկալվի ոչ միայն որպես նպատակ, այլ նաեւ որպես միջոց հարաբերվելու այլ արվեստի տեսակների հետ, որովհետեւ այդ առումով շատ այսպես համապատասխան արվեստի տեսակ է, որ առնչվում է եւ տեսողական բոլոր արվեստների հետ եւ աուդիո եւ գրական ժանրի, այսինքն ամենատարբեր կապերը կարելի է գտնել եւ ցանկանում ենք, որ յուրաքանչյուր տարի այդ ցուցահանդեսների հառատությունը, որ գրեթե յուրաքանչյուր օր բացվում է մի նոր ցուցահանդես, դա նույնպես լինի Ոսկե Ծիրանի այսպես հովանուտակ մի առանձին հարթակ, որը միավորում է արվեստի այլ տեսակները կինոյի հետ։ Ոսկե Ծիրան կինոփառատոնը թևակոխեց 3-րդ տասնամյակ, թե ինչպիսի ընթացք կունենա, ցույց կտա ժամանակը, բայց մի բան հստակ է. Փառատոնի երիտասարդ անձնակազմը Կարեն Ավետիսյանի ղեկավարությամբ, փառատոնի հիմնադիրներ Հարություն Խաչատրյանի, Սուսաննա Հարությունյանի եւ Միքայել Ստամբուլցյանի եռանդով ու ավյունով ոգևորված շարունակելու է աշխատանքը։ Ուրախալիա, որ համենայն դեպս այդ պատերազմա համավարակային տարվանից հետո հիմա մենք տարեց տարի աճ ենք գրանցում հանդիսատեսի, իհարկե կա մի առանցք հանդիսատեսի, որը որ 20 տարվա ընթացքում եւ ձևավորվել է եւ տարեց տարի շարունակում է հավատարիմ մնալ, բայց ամեն դեպքում 2020 թվականը շատ այսպես կոտրող տարի էր, մինչև եւ հետո բաժանարար տարի, եւ դրա համար ինչ որ առումով ոնց որ նորից սկսեր ինչ որ բան, եւ այդ տրամաբանության մեջ ունենք որոշակի գոհունակություն արտահայտող ցուցանիշներ, դեռ վերջնական թվերով դա չեմ կարող ասել, որտեւ այդ հաշվարկը դեռ ընթացքի մեջ է, երեկը փառատոնը ավարտվել, բայց կարծում եմ, որ էլի վերադառնալով պատասխանի սկզբին, որ այդ շարունակական process է, որ դեռ բազում տարիներ պետք է անցնեն։ Երևանյան միջազգային Ոսկե Ծիրան փառատոնի բերքահավաքը այս տարի նույնպես բարեհաջող ավարտ ունեցավ։ Կինոյի տան դահլիճում կինոաշխարհի հայ, ռուս եւ եվրոպացի նշանավոր ներկայացուցիչների մասնակցությամբ հանձնվեցին Ոսկե Ծիրան փառատոնի պատվավոր մրցանակները։ Փառատոնն ավարտվեց, լրացին Երևանի կինոյի տան դահլիճում հնչող ծափահարությունները, մարեցին հանդիսավոր լույսերը, նշանավոր հյուրերը եւս մի քանի ժամ վայելեցին հայաստանյան հյուրընկալությունը, Ծիրանի համն ու բույրը, իսկ Ոսկե Ծիրան փառատոնի աշխատակազմը խելահեղ հանդիպումներից ընդամենը 1 օր շունչ առնելուց հետո լծվեց հաջորդ Ոսկե Ծիրան Երևանյան կինոփառատոնի նախապատրաստական աշխատանքներին, չէ՞ որ փառատոնի բացմանը մնացել է ընդամենը 360 օր։ Հաղորդման մեջ օգտագործվեցին դրվագներ Ոսկե Ծիրան 20-րդ միջազգային փառատոնի հովանավոր Արարատ գինու և կոնյակի գործարանի պատրաստած տեսահոլովակից։